Քաղաքականությունը թատրոն է մի կողմից մեր նկատմամբ խաղացված եւ բիզնես է մյուս կողմից իրար մեջ խաղացված։ Սա է, ուրիշ ոչ մի բան չէ։ Շատ պարզ է այդ առումով, իհարկե շատ բարդ է նաեւ, որովհետեւ այդ շահերը, բիզնես, որ ասեցի, բիզնեսը շահի խնդիր է, չէ՞։ Այդ շահերը այնքան են իրար մեջ խճճված, այդ պետք է տեսնեն, այստեղ երկու երկիր իրար հետ շահ կարող են ունենան, բայց նաև իրար հետ հակադրվեն ուրիշ խնդիրներով եւ այլ, այդ բաները շատ լավ պետք է ուսումնասիրել, նայել, տեսնել, ոչ թե ինչ որ մի խոսքով, մեկի խոսքով ասելով, իհարկե խոսքերը կարևոր են, բայց այդ խոսքերն էլ պետք է ճիշտ հասկանալ, ճիշտ ըմբռնել։ Համադրել մնացած։ Այո, եւ ոչ բոլոր խոսքերը, այդ խոսքերը պետք է մեկ-մեկ ջոկել, կարևոր խոսքերը։ Հիմա տեսեք, ես քանի հազար անգամ ասել եմ արդեն, Իսրայելը եւ Թուրքիան իրար հակառակորդ չեն։ Իսրայելը, Թուրքիան Իսրայելի ստեղծված օրվանից իրար հետ համագործակցում են, անգամ Իսրայելից առաջ։ Ես տեսեք, ես ձեզ մի բան ասեմ։ Իսրայելը ընդունվում է, ընդունվում ենք, չէ՞, հրեաների կողմից, անգամ ցիոնիստների կողմից ստեղծված երկիր է։ Բայց մինչև Իսրայելը ցիոնիստները դեռ 3 պետություն էին ստեղծել, որոնք են, Ամերիկան չէ, շատերը կարծում են Ամերիկան է։ Առաջինը Ադրբեջանն էր, երկրորդը Սովետական Միությունն էր, երրորդը Թուրքիան էր։ Թուրքիան ստեղծվել է հենց ցիոնիստների կողմից, չորրորդն էր Իսրայելը, ամենավերջում Իսրայելը ստեղծվեց։ Դրա համար Թուրքիան եւ Իսրայելը չեն կարող իրար հակասեն, չհավատաք, այո, ինչ որ մի քաղաքականությունների բաներ այդպես է երևում, այդպես ցույց են տալիս, եւ տեսեք, ամենավատ օրերին, երբ որ Թուրքիան եւ Իսրայելը իրար հետ ամենավատ հարաբերություններն ունեցել, ամենալավ տնտեսական հարաբերություններն են ունեցած, ամենալավ, ամենակագաթնակետին է հասած։ Թուրքիան այսօր էլ կառավարվում է, սա շեշտելով ասում եմ, սա հայտարարություն թող ընդունեն բոլորը։ Թուրքիան այսօր էլ կառավարվում է ցիոնիստների կողմից։ Տեսեք, ես հրեա չեմ ասում, դա սխալ է։ Դա սխալ է։ Ցիոնիստների կողմից է ղեկավարվում Թուրքիան այսօր։ Դրա համար չի կարող ուղղակի Թուրքիան Իսրայելի դեմ ինչ-որ բանը։ Եվ եթե անգամ անի, դա լինելու է մեր աչքերին թոս փչելու համար, ժողովրդի աչքերին թոս փչելու համար։ Աներ մինչև այսօր կաներ, այնքան առիթ եղավ, որ չարեց, Իսրայելն էլ այնքան առիթ եղավ մի բան, չարեց, իրար հետ աշխատում են։